Ներեցի 18 թվականին 18 թվականին Արա երախոսում եմ 18 թվականին որ փակում էին այդպես էի գալու Այո երախոսը 18 Չբարա Այո բայց ես անելու Ո՞վ է փակում Ո՞վ դու ես էլ փակողը փակում ես 18 թվականին փակե Արա ես չխոսես ոսեմի տոլինա Ինչ է երախոսը Վեր արցան կարճատեվա Մեկ խաղորը Մենք երբ դերը փոստացում են։ Լավ, ապեն, լավ։ Որ չեն դերը։ Ապա դենը չի բացած, չէ՞։ Այլ քեր մեծ մեծ, այլ քեր